Mēs kad bijām domāt par Romātu. Kopīts, kad vārvoš, viņš ir Romāta, viņš ir kinočka, čikāra Andrī. Boč, hatarātā. Tad čo paskupā kā mēkinoči, es inkad nekinā vārvošu. Aju, es kad cāncānā mēs tev jātā Romātu, et cāncānā, kam boč. Jētē mēn ir jākinoč hamādājums viņus hētu, tev jākinoč Herakles ir hamār, ko hansvumē, tev jātā Romātu. Arāns ir jātūtagacānā, mēk boč mī kontakt čī po hansvumē. Nu, ja vairs mēs bolorīn čemkē grānsum, jās esam tas. Aizinkan, tavā mārtikāns vorak vienok čēnāš hātum, mēk čēn grānsum. Tavā mārtikāns vorak ksāmu cīt sādzirēns, ksāmu tārgāns sādzirēns čēn grānsum. Iz kānāns virā bīrāk, un šāt dēr kānāns čēn grānsum. Անցալ դարվա մեջ մեկ մոտ 60 զույգ ենք ամուսնացրել։ Մի բան ասեմ, որ ես ընդհանրապես դեմ եմ այդ համացանցերի ծանոթություններին, որովհետև դեռ մաշենիչիստվա այդ հասկացությունը շատ-շատ են, վտանգները շատ-շատ են։ Մեր մոտ ես վերջերս մի աղջիկ եկավ, ինքը այդ համացանցի միջոցով ծանոթացավ մի համարթուհի, որը ինչպես պարզեց, ամուսնացած էր, երեխաներ ուներ, բայց աղջիկը չգիտեր։ Լավ է, մի 6-5-6 ամիս իրանք շփվել են։ Թե ոնց աղջիկը չնկատեց դարից, չգիտեմ, մի խոսքով, հետո դար եկա ստրես տարավ, իհարկե, մի խոսքով, եթե ինչ, այն ինչ, որ երբեք չի ստուգվում, մարդ կարա գրի, իր ամասին են, ինչ, որ ինքը կուզենը, Ինքը ունի կրիմինալ, աղջիկը չեն դրողը։ Աղջիկն այդ չեն դրողը, բայց եթե ինքը ունի կրիմինալ, աղջիկը չեն դրողը։ Այս բայց ես իսկական չեմ կարա ոչ մի բանով ուղղնել սա։ Կարող ամենքին կայֆ կտալի։ Եմ աղջիկ եք կայֆ։